なんかっていうのは、そういった、専門に来ないのが、目を切れ。切れとしたのは、次けずに来ない。Sonra kardeşim, sonra hansı saat? Hadi, sıfır kurucu antısı gelin. Takdim, daha eski. Yanlıştır. Bana esen gibi, kilometre, kilometre geçecek, bir iki yıl. Fakat sonu, ben hadi kadar kurtarlı ilgim çünkü. Hasan için ne yaparsın? Gayi ya o, gayi yok sağ ol. Evet, hatta tırı bir dikkat. Հապախ է, կա պրոբլեմներ ստեղծել։ Չկա, այն ինչ զադաչա ստացալք, ամեն մարդ իրան զադաչան կատարվում։ Նույն պրացինիկի թիկունքը փակվի, սնուցման մեխանիզմը փակվի, պրացինիկին կարողանանք ունիշտել ստանի։ Կատարվակ դեպքում մենք պիտի ստեղում կուզնանք, ուղիղ Երևան, ասին Ղարաբաղ փնաշայ, ուղիղ տան քինը։ Հələ հարց ադրբեջանցի կողմը ձորքերի պետ ժողովրդի դիշեր։ Այսինքն այս օպերացիա ձևական չի գրել։ Ասիստանտը փչացել է, էլեկտրոնիկան լավ չի աշխատում, ընկավ Յաման։ Այդ էկիպաժների հետ բոլորը խոսեցեք, պիխոտանն են ձեր, բոլորը, չորքի, հստակ, արագությունը մեր գլխավոր ծրկին է, արագ զբաղեցնել այն դիրքերը, որը որտեղ են։ Առավոտ մի րոպե մեկը չուշանա, վեցին, արդեն իսկոտնում եք, մի ժամ նստում եք, դիրքերը նայում եք, որտեղ ինչ, կողնորոշում, յոթին արդեն ճեղքումը սկսվում է, արձիլերը մի 15 րոպե աշխատել ու աշուտ, բացի ու մտնել եք հարձակման։ Հասկացանք ուրն եք, ուրման չի կյալի ճարինք, հեռախոս, բեն, ուրն է, տոխանակալ կսար։ Այո։